կառավարություններից։ Ինչպես հայտնի է, ամիսներ առաջ զինվորի մահվան դեպքի արդիվ հալցվել է քրեական գործ, Դավիթ Մովսիսյանը գտնվում է կալանքի տակ, փաստաբանենք, խնդրենք առավել մանրամասն ներկայացնել եւ ոչ միայն Դավիթ Մովսիսյան, նաեւ իր ծառայից ընկերներից կամ կալանքի տակ գտնվողներ, խնդրեմ ներկայացրեք մանրամասն։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ հրավերի համար, ամբողջ մեր գործունեությունը լրատվական դաշտում կոնկրետ այս փուլի համար ուղղված է հատուկ մի բանի, որպեսզի մենք կարողանանք հանրության ուշադրությունը հրավիրել մի խնդրի առաջ, որն այսօր փաստացի արդի է, այսինքն քրեաիրավական ոլորտում, դատավարական ոլորտում խախտումներով պահել անձին կալանքի տակ միայն մի նպատակով կամ մի պատճառով, որ անձը կապված է Արաքել Մովսիսյանի հետ։ Ամբողջ քրեական գործը երբ նայում ենք, քրեաիրավական մեկնաբանության մեջ ինքը իրավական առումով երրորդ կուրսի իրավաբանականի սովորողի պարզագույն խնդիր է ու ումը տված չի նաև վրիպելու հնարավորություն։ Այդ պարզունակ խնդրի հետ կապված շատ մարդիկ վերլուծության են ենթարկում, սկսած քննչական մարմինը, դատախազությունը, ինչպես նաև տարբեր միջնորդություններով ու բողոքներով առնչվող դատավորները, ու գալիս են եզրահանգման, որ այդ խնդիրը առկա չէ իբրև թե ու անձը կալանավորված է իրենց մեկնաբանությամբ օրինական։ Ցանկանում եմ ներկայացնել, թե ինչից սկսվեց ամեն ինչը սկսվեց հրամանատարի ոչ ճիշտ զեկուցելուց։ Դեպքից կարճ ժամանակ անց, երբ Պաշտպանության բանակի հրամանատարը, քանի որ զորամասը մոտ էր գտնվում Ստեփանակերտին, գնում է Ստեփանակերտի այդ մոտ գտնվող զորամաս, զորամասի հրամանատարը անձնական նեղվածություն ունենալով երևի թե Դավիթ Մովսիսյանից, ում մի քանի անգամ խնդրելու հորդորել էր, որ հայրը գնա իր հետ ծանոթանալու, այդպես էլ պատճառը չհասկացանք, թե որը պիտի լիներ Արաքել Մովսիսյանի ծանոթացումն իր հետ, անձնական տրտումներից ելնելով Պաշտպանության բանակի հրամանատարի հարցին, թե որ կողմ է կրակել մահացած զինվորը, մատնացույց հարցրել է Դավիթ Մովսիսյանին, դու որ կողմ էիր փախնում, ասում է այս կողմ, չնայած նրան, որ բոլորը փախել էին տարբեր ուղղություններով, քանի որ 6 փամփուշտ Վարամ Ավագյանը տարբեր ուղղություններով կրակել էր զորքի վրա, ասում է այս կողմ եմ փախել, ասում է Արաքել Մովսիսյանի որդու ուղղությամբ է կրակել, առանց որևէ փաստական տվյալ ունենալու, ու ըստ մեր վարկածի այդ նույն հիերարխիական համակարգով զեկուցվելով ստեղծվեց տպավորություն, որ Դավիթ Մովսիսյանը առնչություն ունի Վարամ Ավագյանի ինքնասպանության հետ։ Ինքնասպանությունը քրեական գործով արդեն իսկ հաստատված հանգամանք է, քանի որ դեպքի վայրում են եղել մի շարք զինծառայողներ, ում աչքի առաջ է տեղի ունեցել այդ հանգամանքը, ցանկանում եմ խոսքս հստակեցնել ու ասել, թե խախտումներն ինչու են կայանում։ Բազմաթիվ բողոքներ ունեմ, նախ երկրորդ առաջին անգամ, երբ սանկցիայի երկարացում ունեցան կալանքի, ես համապատասխան որոշումը բողոքարկեցի Վերաքննիչ դատարան 30/03/20 թվականին, այսինքն 1 ամիս 5 օր անցել է, մենք դեռ չունենք նիստի օր, այդ ընթացքում ունեցել ենք ևս մի քանի գրավի միջնորդություններ, հաշվի առնելով նաև համավարակով պայմանավորված իրավիճակը, երբ բազմաթիվ անձիկ ուղղակի ազատ արձակվեցին, որպեսզի նախ եւ առաջ չխախտվեր իրենց իրավունքը, հետո էլ համավարակի տարածումը չհասներ ու չտարածվեր նաև քրեակատարողական հիմնարկներում։ Մեր միջնորդությունները մերժվեց, շուտ ամսից ավել ամիսուկես է ես չեմ էլ տեսակցել Դավիթ Մովսիսյանին, քանի որ էլի համավարակով պայմանավորված նախ այս փուլում արդեն հնարավոր չէ Արցախի հանրապետության տարածք մուտք գործել, քանի որ իրենց բարետի համապատասխան որոշմամբ բացառություն չի սահմանվել փաստաբանների համար ու փաստացի մուտք գործելու արգելք կա։ Ունենք պաշտպանության իրավունքի լրջագույն խախտում, ունենք հիմնավոր կասկածի բացակայության, ինչպես նաև կալանքի 1 հիմքի բացակայությամբ կալանավորում։ Երբ խորապես առնչվում ես դեպքի հանգամանքներին փաստական տվյալների, տպավորություն է ստեղծվում, որ իրավունքից կտրված որոշման արդյունքում ունենք կալանավոր, ում որևէ միջոց չկա իրավական, որ կարողանանք փաստացի օգնություն ցույց տանք, որովհետև սպառված է իրավական են բոլոր միջոցները, որով հնարավոր կլիներ Դավիթ Մովսիսյանի համապատասխան որոշման բողոքարկման արդյունքում Դավիթ Մովսիսյանի ազատությունը դրա դիմաց ստանալ կամ բողոքի արդյունքում ստանալ Դավիթ Մովսիսյանի ազատությունը, երբ դատարաններում քննվում է միջնորդությունը կամ բողոքը, դատավորների մոտ
դեմքի միմիկաներից էլ մի տպավորություն է ստեղծվում, որ իրանց համար ոչ բարեհաճ գործ է, իրանց համար իրավունքից կտրված գործ է, որովհետև բարձրացնում է իրավական լրջագույն խնդիրներ, որոնց լուծումը ամենայն դեպս իրենց որոշման մեջ որևէ ձև չի արտացոլվում, քանի որ այդ որոշումը պետք է իր մեջ ներառի այնպիսի մաս, որ ըստ որի կարտածողի անաչառ դիտորդի աչքին պարզ կերևա, թե ինչի համար է լավ վերցնենք, որ Դավիթ Մովսիսյանը կալանավորված։ Անգամ ես միտեղ մի բան ասեցի, հիմա նույնպես կկրկնեմ, պատրաստ եմ հրապարակային քննիչի, դատախազի համապատասխանող հսկողություն ասահմանում կամ այն դատավորների հետ, ովքեր որ որոշումներ են կայացնում, հրապարակային քննարկում անցկացնենք ու հարցադրումների միջոցով փորձենք հանրության համար մատչելի դարձնենք, իրականում խնդիրը կա թե չկա։ Մենք գործ ունենք ինքնասպանության հետ, որի պատճառը չեն պարզել։ Մենք գործ ունենք ինքնասպանության հետ, որի պատճառը պարզելու փոխարեն վերցրել են ամենակարճ ճանապարհով կալանավորել են 3 զինվորի ու պահում են այս բանի փաստացի ապօրինի կալանքի տակ, քանի որ որևէ հիմնավորման կալանավորման որոշման մեջ մենք այդպես էլ չունենք։ Մեկ հիմք են դրել, թե իբրև ազատության մեջ մնալով կազդի նախաքննության վրա, բայց որևէ փաստական տվյալով չեն կարողանում հիմնավորել այդ հանգամանքը։ Սկզբում, երբ կալանավորեցին, մենք մտածեցինք, որ հանրային հնչեղությունը թույլատնելու համար վերջը զինվոր էր մահացել ու պետք է որևէ ձև փորձեին այդ ալիքը դժգոհության մեղմացնեին, բայց մտածում ենք, որ կարճ ժամանակ անց, երբ որ հասկանան, որ իրականում խնդիր է ապօրինի շարունակաբար կալանքի տակ պահելը, իրավիճակը կշտկվեր, բայց ոնց հասկանում ենք, էլ ավելի խորացավ ու ունեցանք երկարացում բողոքարկվել է նաև տարբեր որոշումներ, որոնց մասով դեռևս որևէ նիստ նախհրավիրված չէ, հետո չկա կայացված որևէ որոշում։ 17 օր հետո ձեռք կալանավորելուց քննչական մարմինը որոշեց, որ պետք է սահմանափակում դնի Դավիթ Մովսիսյանի տեսակցությունների ու հեռախոսազանգերի վրա, չգիտենք ինչով էր պայմանավորված, մինչ օրս չենք ստացել համապատասխան որոշումը, չնայած միջնորդությամբ հանդես եկա միջնորդություն ներկայացրեցի նախաքննական մարմնին, որպեսզի բացեն արգելքը, քանի որ նախ համավարակով պայմանավորված կտրվել է արտաքին աշխարհից, հետո դրան զուգահեռ նաև պաշտպանական իրավունքի խախտում տեղի ունեցավ, այսօր փաստացի Դավիթ Մովսիսյանը զրկված է որևէ կերպ հաղորդակցության իր իրավունքից, թեկուզ հենց պաշտպանի միջոցով ծնողներից տեղեկանալու, անչափահաս եղբորից տեղեկանալու, ունենք խնդիր, որը որևէ ձև, որևէ մարմնում իր արտացոլումն ու լուծումը չի գտնում։ Ինչի համար այս խնդիրն առաջ եկավ, քանի որ ունեցանք ցուցմունքներ, որտեղ ըստ ցուցմունքների ունենք խնդիր մահացած զինծառայող Վարամ Ավագյանի ու Դավիթ Մովսիսյանի միջև, որը ընդամենը մի քանի րոպեվա հասունացած, զարգացած ու ավարտված խնդիր էր։ Վիճաբանություն էր ընդամենը տեղի ունեցել, իսկ վիճաբանության փաստը մենք ընդունում ենք նաև ցուցմունքներում անդրադարձել ու Դավիթ Մովսիսյանը մանրամասը վիճաբանության հանգամանքի մասին ցուցմունք է տվել։ Բայց այդ վիճաբանությունն ավարտվեց կարճ ժամանակ անց, այդ մասին էլ ունենք ցուցմունքներ, որում պարզվում է, որ Դավիթ Մովսիսյանի ու Վարամ Ավագյանի վիճաբանությունն ավարտվեց։ Այդ դեպքում քննչական մարմինը ու այդ միջադեպից մի քանի ժամ անց հրաձգարանում, երբ Վարամ Ավագյանին տրամադրվում է մարտական փամփուշտներ, Վարամ Ավագյանը շուրջ 6 փամփուշտ կրակում է տարբեր ուղղությունով, զորքի ուղղությամբ, իմիջիայլոց այդ ուղղություններից որևէ մեկում չի գտնվել Դավիթ Մովսիսյանը կամ նախաքննական մարմինը ամենայնտեպս այդպիսի տվյալ չի ներկայացրել, ի հակառակ դրան Դավիթ Մովսիսյանը ներկայացրել է իր փախնելու ուղղությունը, քանի որ լսել է հրաման, որ փախեք ու պառկեք, ամբողջ այդ տարածքում գտնվող զինծառայողներն, ովքեր գնացել էին հրաձգարան, փախել ու պահկվել են, որպեսզի Վարամ Ավագյանի արձակած գրակոծներն իրենց չդիպչի։ Վարամ Ավագյանը անհասցե հայանքներ է հնչեցրել ու որ սպանելու եմ, կրակելու եմ։ Հետաքրքիր է, թե մինչ օրս ինչի Վարամ Ավագյանի արարքին որևէ իրավական գնահատական չի տվել։ Հետո Վարամ Ավագյանը ունեցել է մեկ ընկեր, ում հետ ունեցել է բազմաթիվ զրույցներ, որոնց մեկի ընթացքում արտասվել ու պատմել է, որ մահացած ազգականը իր երազին գալիս է ու ասում է, որ իրեն տանելու է։ Հետո մենք ճշտեցինք, որ մահացած ազգականը պատմել էր նաև իր մորաքրոջ որդին է, ով տարիներ առաջ զինծառայության ընթացքում նորից դիմել էր ինքնասպանության։ Հետո այդ նույն իր ընկերոջը պատմել է, որ հունվարի 3-ից 13 արձակուրդում գտնվելու ժամանակաշրջանում վիճաբանություն ու ծեծկրտուկ է ունեցել մեկ անձի հետ, չի նշել ում հետ, որի ընթացքում ձեռքը կոտրել է։ Կալանավորման միջնորդության քննության ժամանակ հարց տվեց այդ փաստական հանգամանքը, քանի որ արդեն մեզ մոտ կար, հարց տվեցի քննիչին, թե արդյոք դատաբժշկական փորձաքննության որոշման մեջ այդ հարցին անդրադարձել է։
Քննիչը պարզ պատասխան տվեց, որ չի անդրադարձել այդ հարցին ու փաստացի Վարամ Ավագյանի դին ուղարկավորվել է առանց ստանալու այդ հարցի պատասխանը։ Հետո նախաքննական մարմինը փոխանակ պարզեր, թե ում հետ այդ վիճաբանությունը տեղի ունեցել, արդյոք չկար այլ լուրջ պատճառ, որը կհասցներ Վարամ Ավագյանին ինքնասպանության, ամենակարճ ճանապարհով էր գնացել, որը համ հանրության համար լսելի կլիներ, համ հանրային հնչեղություն կապահովեր ու մարտած հարազատներին թեկուզ կհանդարտեցներ, դա Ռակել Մովսիսյանի որդի Դավիթ Մովսիսյանին ձերբակալել, կալանավորել իր ընկերների հետ։ Շուրջ 4 ամիս գտնվում է կալանքի տակ, սակայն այդ 4 ամսվա ընթացքում որևէ քննչական գործողություն իր մասնակցությամբ չի կատարվել։ Չենք ունեցել որևէ առերեսում, չենք ունեցել լրացիչ հարցաքննություն, ի հակառակ նրան, որ տվել ենք բազմաթիվ տեղեկություններ, որոնց մասով նախաքննական մարմինը պարտավոր էր կատարել գործողություններ։ Ես ինքս եմ հարցում կատարել ոստիկանության վաղարշապատի բաժնին ու հայտնել եմ տեղեկություն, որը մեզ հայտնի է դարձել, սակայն ոստիկանության վաղարշապատի բաժնի աշխատակիցներ ունենալով օրենքով սահմանված կարճ ժամանակ պատասխանել են, որ օպերատիվ տվյալներով օպերատիվ միջոցառումների արդյունքում չեն կարողացել որևէ տեղեկություն ձեռք բերել։ Այսինքն այս պահին նախաքննական մարմնի չկատարած գործողությունների արդյունքում կամ թերի մեկնաբանությունների արդյունքում Դավիթ Մովսիսյանն ու իր ծառայակից երկու ընկերներ գտնվում են կալանավորման մեջ,